Empire Scouting Network, scouting platform, football highlights specialist and data analyst. Specialist. Prima della massa di Fosenkut, Narsing ne ha chiesto il Gagrov, Narsing tu canei nella farà come Harvati, Ashiva Batsfume! Aio, furge il Narsing Batsfume! Ati voci del fumo. E ce, arată Armenia, e amar, e schimar, pe la meniști care ora ești anal, e cu greu. Naltimi, băi, ți-a arăși ce-am spec, Șahoian, șergeanțe-ți spec, bărțacție, e gnorțin, el borțume, șergeanțe, Narsing, gol! Որ հերոսը լինել այս հանդիպման Զակարիա Սանոգո ունի տարածություն առնել Արմենիան Ֆուրջել Նարսինգ եւ գոլ Ֆուրջել Նարսինգ 4-1 Եսը շատ լավ տեղափոխեց գրեւությունը Ֆուրջել Նարսինգ դիվանային հրապարակում Մոխանցում է պետ, մոխանցումը կա և գոլ! Մայլսոն լիպ! Սիրտ է բիտուգանային նրա պարակ և գոլ! Այս հատվածում առատը սպային առավելություն ունի, բայց ոտու բանջոն համարձակոր են գնում է առաջ, շրջանցում մեկ մրցակցի, մոխանցում Նարսինգին և Մայլսոն լիմը! Հանգամոր է արված և գոլ, բացված է հանդիպան Աշիվը։ Եզար իմ այնտեղ ինձ կապերեց ինյան և պատրաշկ։ Ինչ կա ոչ մի հնարավորություն։ Նարսինգ։ Լավ, մեր փոխանցումը Նարսինգ և գան։ Ոչ, ոչ, մելու աչեզում, առաջ է շարժվում, գտակը բուշի է կենտաշտի սամաններից։ Երիարանքով Հակոբ Հակոբյանի անցկացրեց գնդակը շատ գեղեցիկ էր Այդքան սարսափելի չէր ինչքան նախորդ դեպքում Ֆուրջել Նարսինգ Ֆրանկիստու պլիրան նի մոդալ միշտը նապրավիտի վեցուրա չեկավա դվա միջակը ստոպերա ծելյան Ուղմո մոշի բիտի օպաս նո նելպես նլոպտա ուգրետամ լոպտու Նարսինգը Իմալի պրոստովա դա Հատ փոխանցում ստարտես Ֆուրջել Նարսինգի գողմից Երկու ֆուտբոլիստերի մեջ ուղղանի հրապարակում են արդ 26-ը երկրորդ խաղակեսերում այնպես որ գրեթե կասկած չկա որ ավելի Ֆուրջել Նարսինգ Ֆուրջել Նարսինգ Professionelle Hochtebünte Դավիթ Տերտերյան բանը փորձեց գնդակը Ֆուրջել Նարսինգ փոխանցում ուղղանի Կարեց եվ իմա հակագրով, Ֆուրջել Նարսինգ, կա տարածություն եվ այն փորձում է իմա ոգտում Ուգանա իրապարակի մատուսներ ասնել է, վերջին փոխանցումն է պակասում, Նարսինգ դեպի դուգանա իրապարակ ոտու բանջով Իմակա հնարավորություն ոտու բանջով, խաղում
Արսինք փորձում է ինչ-որ բան օրինել, չի ազրում, փոխանցում կգնային նրա պարակ։ Բանջո կարող էր մեկը փոփ գտակ ուղարկել Տեսերյանին, Արսինք դեպի դուգանա իրա պարակ գեղեցիկ էր փորձում, ես որ գրեթե կասկած չկա որ ավելի շատ գոլ կտեսնենք, ընդհանրապես գոլ սարսափելի չէ, ինչքան նախորդ դեպքում Ուրջեն Արսինք Հայրա եվս մեկ գրոն Արսինք, փոխանցում հետ Ոպետ покушати пробити по той десній стороні то некако има найвише простора крос середину će jako teško probiti jako dobra peta lijepo proigrano moj sestri Gomez Ces grova inktel jezra paket Isa Aliwi Kazmaker Rakelian եւ ինչքան հեշտությամբ է Տերտերյանը գնդակը խլում Armenia. Evet, tankalar. Kat sumer. Burcel Nazlı. Profesyonel Hochtbünden.